Երբ ձևավորվեց վարչական դատական խորհուրդը եւ մենք փորձեցինք գնահատել ստեղծված իրավիճակը, մեզ համար շատ պարզ դարձավ, որ շատ հաճախ տարաբնույթ ծրագրեր իրականացվում են լոկալ խնդիրներ լուծելու համար եւ համակարգային ախտորոշման անհրաժեշտություն կար։ Այդ համակարգային ախտորոշումը մեզ հանգեցրեց այն եզրակացությանը, որ Հայաստանում արտադատական ամբողջ համակարգը ոչ թե քանակական կամ սիտուատիվ փոփոխությունների անհրաժեշտություն ունի, այլ լուրջ առանցքային խնդիրներ պետք է լուծվեն, որ մենք ունենանք նոր որակ։ Դատարաններից և դատավորներից դժգոհելով արդյունավետ արդարադատություն չի լինում կամ դատական իշխանության անկախությունը չի երաշխավորում, դրա համար պետք է ստեղծվեն համապատասխան նախադրյալներ, անհրաժեշտ նախադրյալներ։ Մեզ մոտ այսօր իրավիճակը այնպիսին է, որ բացակայում է բացարձակապես էլեկտրոնային արդարադատությունը, կարծեք թե, չգիտեմ, ինչ-որ դարերով հետ ենք ընկել այս գործընթացներից, որոնք միջազգային արենայում ընթանում են։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը այս ծանր իրավիճակներում տարեկան 500 միլիարդ դրամից ավելի ծախսում է միայն Հայփոստի անորակ, ուրեմն ծառայությունների վճարելու համար կամ այս տարաբնույթ կոմունիկացիաների համար, թե վարչական, թե քաղաքացական արդարադատությունը և ընդհանրապես արդարադատությունը մեր գնահատումներով չափազանց ծախսատար է և անարդյունավետ, և կուտակվել է խնդիրներ, որոնք տարիների ընթացքում համակարգային լուծում չգտնելով այսօր առաջացնում են այսպես կոչված նույնիսկ ինչ-որտեղ փակուղային իրավիճակներ։ Սրանց ախտարման համար մենք մշակեցինք արդնավետ արդարադատության ապահովման այցակարգային մոտեցումներ, որոնք ներկայացվեցին նաև կառավարությանը և արդարադատության նախարարության հետ համագործակցաբար նաև մենք փորձում ենք սա դարձնել լեռանկարային այս ծրագրի բաղկացուցիչ մաս և այժմ մշակում են ծրագրային մոտեցումները դրանց ախտարման։ Մեր երկրի համար ոչ հեշտ այս իրավիճակում Հայաստանի Հանրապետության կառավարությունը ընդառաջ գնաց մեր առաջարկություններին և գրեթե 1.5 միլիարդով ավելացրեց բյուջետային հատկացումները, որ մենք կարողանանք այստեղ որոշակի բեկում ապահովել։ Օրինակ, եկող տարի 19 թվականին հնարավոր կլինի նույն համակարգչային բազան դատարաններում գրեթե 75%-ով թարմացնել։ 2008 թվականից հետո գործերի բաշխման ամբողջ համակարգում, էլեկտրոնային համակարգում ոչ ծրագրային, ոչ տեխնիկական գրեթե լուրջ որևէ այլ քայլ չէր արվել լուծումների ուղղությամբ։ Եվ այսօր այստեղ թե ծրագրային ապահովման, թե տեխնիկական ապահովման առումով, թե ամբողջ համակարգի վերափոխման առումով լրջագույն խնդիրներ են կուտակված։ Քիչ առաջ մենք նաև քննարկում ենք այս հարցերը մի շարք այլ կազմակերպությունների հետ, հավանաբար դարձյալ արդարադատության նախարարության հետ համագործակցաբար, և այս ծրագրի շրջանակներում կփորձենք լուծումներ գտնել։ Հարցը հետևյալն է իմ արձադրումը, որ մենք պետք է առաջնային կարգով ընդհանուր փիլիսոփայությունը բարեփոխումների կարողանանք ճիշտ որոշել և առաջնային ուղղությունները, այն թույլ օղակները, որոնք համակարգի որակական վերափոխմանը խոչընդոտում են։ Եթե մենք կարողանանք այս մոտեցմամբ համագործակցաբար առաջ գնալ և ավելի շատ նաև հաշվի առնել բարձրագույն դատական խորհրդի նկատառումները, որպես անկախ սահմանադրական մարմին և դատական իշխանության անկախությունը երաշխավորող, այս պարագայում մենք կարողանանք հաջողություն արձանագրել։ Բայց եթե մենք փորձեցինք դարձյալ սիտուատիվ լուծումների ճանապարհով գնալ և դժգոհել արդյունքներից, հաջողությունները այստեղ մեզ չեն լինի, և դրա համար իմ օրդորը նա է, որ մենք կարողանանք իսկապես համագործակցությունը ավելի ամրապնդել և գնալ համակարգային լուծումների, որակական լուծումների իրավիճակը որակապես փոփոխելու ուղղությամբ կարողանանք առաջ ընթանալ, և այստեղ մեր գործընկերների բարյացակամ մոտեցումը և նաև այս տրամադրվածությունը հույս են ներշնչում, որ եկող տարի մենք իսկապես կկարողանանք որոշակի բեկում մտցնել այս ոլորտում։